Pagrati arrestuat se amen mi hartsunim mek patasan. Getnek naev Bagrat arakhali arrestuat se te. Inchi Bagrat e parkets getinnerin etegi zekav havakets ambogch azgin. Norits kerkanutyun chlini asele, bayts ushadir naek ovker en etegh havakvats. Սերժականներ, լևոնականներ, ռոբերտականներ, սաղ աշխուժացել են։ Սաղ լրիվ աշխուժացան, եկել է պահը, և ինչ կատարվեց աշխարում, և ինչի այս ամենը եսպես արագ սկսեցին կատարել։ Դրա համար գտնենք նաև այս հարցի պատասխանը։ Նախ Նիկոլ Արաքյալի առեղծվածը նայենք։ Ինչի ստեղծվեց Նիկոլ Արաքյալը։ Քանի որ 2010 թվականին արդեն ֆրանսիացի գտել էին մեծ անկահորեր Բաքվի մոտ Ադրբեջանում և 35 միլիարդ ԱՄՆ դոլար էին ծախսել այդ հանքերը շահագործելու համար, առաջ մեկ անտենա էր դրած վիշկա ծովի մեջ այսօր 5-6 արդեն տեղադրել են։ Եվ մոտ օրերս նաև Անգլիան 15 միլիարդի ներդրում կատարեց ենտեղ։ Այսինքն ոչ թե ներդրում կատարեց, իր հորերի վրա կտնի իր ծախսերը կանի և ամբողջը իրենը կտանի։ Եվ այստեղ Հայաստանը խանգարում էր։ Եվ քանի որ Ալևը դարձավ տարածաշրջանի ամենալավ երկիրը նավթ գազի հետ կախված, նաև տարանցիկ Միջին Ասիայից և Ռուսաստանից, պետք էր Ալևը հզորանար, և Ռուսաստանը տեսավ, որ Ամերիկա, Ֆրանսիա, Անգլիա քաշում են իր կողմը բացի Գերմանիայից, Գերմանիան այդտեղ միշտ ռուսների հետ մաքուր է խաղացել։ Դրա համար մտավ Ալևի հետևը և ստիպեցին Սերժի ժամանակ արդեն, որ պետք է բոլորը տաք։ Այսինքն պետք է տաք 5 շրջանները, հետո 2 շրջանները և Արցախը չի ունենալու ոչ մի կարգավիճակ։ Սերժը եթե աներ, Սերժի վրա 1000 տիպի հայերը գործ ունեին, դրա համար պետք էր բերել մի նոր առաքյալ, որը պետք է այդ գործողությունը կատարեր։ Բերեցին Նիկոլ Արաքյալին, որը Լեննականից եկավ և ջարդեց, փշրեց, նույնիսկ մլիցեքնուհացականները գրաժդանսկի հակնված եկան, մտան քաղաքացիական շորերով, քանի որ նայում են նաև արտասահմանում, քաղաքացիական շորերով Նիկոլին թև ու թիգունք, բոլորը ծիծաղելով այդ ցիրկի, բայց ազգը այդպես էլ չհասկացավ, իսկ ազգի մտավորական կոչվածները, քաղաքական գործիչներ, քաղաքական և այլն բոլոր հայտնիները այդ ժամանակ Նիկոլով ոգևորված էին և ասացին, մենք կարծում ենք Նիկոլը լավ բան կանի, բայց Նիկոլ այդտեղ էլ մենք սխալվեցինք։ Եթե Նիկոլին ես չեմ ճանաչի, Հայաստանում չեմ էլ եղել։ Իրենք են ճանաչել Նիկոլին, որ Նիկոլը սրա նրա վրա գործ տվող էր, Նիկոլը ոնց կարող էր դրանից հետո մաքրվեր դառնար մաքուր մարդ, Նիկոլին էլ փող էր պետքը, ինչ ինքն էլ միլիարդատեր չդառնա, մտավ դրա տակ, Ալիևի հետ նաև լիֆտում պայմանավորվեց, որ 15 միլիարդով կվաճառես, Սարայիկին էլ իր փայը տվեց, և վերջում մոտ օրերս էլ մի ամիս թե 2 ամիս առաջ Արցախը լրիվ դատարկվեց, նաև Նիկոլը գնաց այդ քայլին ռուսներին պատժելու համար, թուրքերին բերելու այստեղ, վերջնականապես Հայաստանը կործանելու, դե տվել եք ինձ, դե տեսեք հիմի սաղիտ գլխին ինչ խաղ եմ խաղում, և Տավուշը տալով նաև ազերիներին, սրանք տեսան, որ իրենք արդեն Մայայից ընկնելու են, և Պուտինը նույնպես այլևս չի ունենալու Կովկասում, որտեղ հենվի, Նիկոլին
երբ որ ամսի 8-ին Մոսկվա էր, մեկ ժամվա ընթացքում լևատիվ կատարեց, կլիզմա կատարեց Պուտինը, իբր Նիկոլն ասել է, որ պետք է բոլոր զորքերը տանես, Պուտինն էլ ասել է կահանեմ, բայց թուրքերից եւ ազերիներից դու ինքդ պաշտպանվի։ Նիկոլն էլ ոտքերն է ընկնել, բայց այդտեղ այլ զրից է գնացել, Նիկոլը օրերից մի օր բացբերան տականք է, այսպես թե այնպես կծակվի, Նիկոլն էլ ասել էր, որ նայեք նաև Նիկոլի դեմքին ինչ եմ տեղադրել, հայկական ոչ մի բան չկա մեջը։ Նիկոլն էլ ասել էր, որ լավ, քո զորքերը թող մնան, բայց Նիկոլի նրա անգեր տվել անցնցուն կառավարությունը հանձնել նրանց, ում որ պետք է, և դրա համար նախորոք արդեն պայմանավորված ապրիլի 20-ին, 18-ին, 26-ին Սերժի և Ռոբերտի հետ, թե ինչ պետք է կատարեն, և Նիկոլին արդեն ամսի 8-ին էլ հրահանգը տվեց, որ տեղը թխելոք վեր կգնես, և Նիկոլը միայն Բևերի ժողովրդին էր ծեծում և տանում, իսկ Բագրատին և մնացածի ժամանակ Նիկոլը շատ լուր հետևում է սրան, մի 10-12 օրից, որպեսի կամ փախչի, կամ ինչ-որ մի բան մտածեն Նիկոլի վրա, քանի որ Նիկոլն էլ իր կոմպրոմատներն ունի, Ալևն էլ Նիկոլի վրա կոմպրոմատ ունի, և այդպիսով Նիկոլին շարքից հանեն։ Նիկոլը տականքների տականքն է, Նիկոլը այստեղ ոչ հայրենիք ունի, ոչ էլ այդ երեքը հայրենիք ունեն, այլ նրանց միայն իրենց բիզնեսը, իրենց ունեցածն է հետաքրքիր, թե Հայաստան կլինի, թե Հայաստան չի լինի, նայեք նաև դեմքին, կհասկանաք, որ սրանք բոլորն էլ լկտի տականքներ են։ Եվ համար կազմակերպեցին, իրենց ոչ ոք չի սիրում, իրենց խմբին ոչ ոք չի սիրում, և Տավուշի հարցում, ահա, Բագրատը հարմար է, և Բագրատին հրահանգ տալով, քանի որ ոչ մի հոգևորական էլ նորմալ ծառայություն չունի, հոգևորականները եթե լավ հագնված, լավ տաներում են ապրում, ապա նրանք կամ պորնկությամբ են զբաղվում, 99%-ը պորնկատներից դուրս չի գալիս, լիմուզիններով են մանգալիս, և ազգին աղքատասնողներից և իբր ազգի անունից խոսացողների ամենամեծ տականքներն էլ դրանք հոգևորականներն են։ Այսօր ազգը, քանի որ այլ ճանապարհ չունի, խեղճացած գնացել է նաև սրա հավաքին, բայց այնտեղ ես երկու օրվա հավաքում չլսեցի, որ հասկացեք, 87 անգամ 3 ժամվա մեջ 3 նույն երգը անընդհատ կրկնվի, և նույնիսկ հրապարակում մարդիկ եկել են իմանալու ինչ պետք է անեն, անընդհատ երգդնի կամ աղոթքներ, դրա համար չեն մարդիկ եկել, հայրենիք են կորցնում, երկու աղոթների ժամ է դարձել, մինչև նա հասցրեց գիշերը պայմանավորվի Ռոբերտի և Սերժի հետ, և այս քանի օրը կմտածեն, թե ինչ կատարեն, կահանեն, և Բագրատը կդառնա Նիկոլի նման ազգային հերոս, մի որոշ ժամանակ հետո կտեսնեք, որ կառավարության անդամները ովքեր են, և Ռոբերտի տղեն կդառնա Նիկոլի փոխարեն, Նիկոլա իր կեղտոտ գործը արեց, մի գուցե Նիկոլի վրա էլ գործ բացեն, մի գուցե Նիկոլին նորից կոխեն բերդը, և այլն, Նիկոլը իր էշության էրեսից, Նիկոլը 18 թվականին հնարավորություն ուներ 3-ին էլ բերդը կոխեր, այդ բոլոր հարուսներին, Հայաստանը փրկեր այդ ամեն ինչից, թեպետ այդ շրջանները և այլը պետք է տար, փախչեր գնար Ամերիկայի կամ Եվրոպայի ոռը մտնելով, խնդրելով, և այլն, տեսեք ես կամ բանը արել եմ ռուս բոլոր կագեբեշնիկներին վերացրել եմ, թեպետ այդ մասին ես ասել եմ, Նիկոլը փողասեր այդ լակոտը, այդպես էլ Հայաստանը ինքը տարավ կործանման, քանի որ Լևոնը իրեն այդ հրահանգներն էր տվել, և ինքը անուղեղ լակոտ լինելով, մին այսօր սրան կդարձնեն հերոս, հետագայում կտեսնեք, որ այս հերոսը պորնկատներից էլ դուրս չի գալիս, և նորից Ռոբերտի տղեն, Սերժը, Սերժի Պեսեն, ոչ Ռոբերտ Կերևա, ոչ Սերժ Կերևա, դրանք իրենց կազմակերպություններով նորից եկան, Հայաստանը նորից նույն մարդիկ են այդտեղ։
ձեզնի ձեպ 33 տարի առաջ և մինչ օրը ստանում էին, դուք հասկացեք, եթե դուք լուր մնում եք, նրանք հայլ ձեզնից պետք է տանեն, և չմտածեք, որ նրանք այս հողակտորի մասին են մտածում, կամ այս հողակտորը իրենց պետք է, քանի որ միլիարդատերներ են դառնում, թեկուս Սերժ, Ռոբերտ, Լևոն և այլն, սա ունեցվածքի, թեկուս գողացված է, բայց գողացված ունեցվածքը նրանցից փորձես տանեն, կոկորդը կկրծեն, և ոչ մեկն էլ ոչ Արցախյան պատերազմի ժամանակ և ոչ էլ հիմի կհանի, պարտքեր կվերցնեն, իբր զենքեր կառնեն, միայն կպայմանավորվի Պուտինը Ալիև Էրդողանի հետ, չեն արձակվի և դրանով նրանք նորից կսկսեն լափել և հետագայում ինչ տեղի կունենա։ Այստեղ, եթե դա նորմալ շարժում էր, ապա նա պետք է գոնե այս երեք անձնավորությանը կանչեր բեմահարթակում խոսելու։ Բեմահարթակից խոսում են անտեղյակ մարդիկ, միայն կոչեր և այլն, եթե կատարում են գործ, ապա պետք է ունենան նաև քաղաքական ծրագիր, եթե նրանք քաղաքական ծրագիր չունեն, թե ինչ պետք է կատարեն, որից հետո որն է գալու, ապա այդ ամենը նույն կրկեսն է ինչ-որ Նիկոլի ժամանակ, և հետո ասեմ, այս երեք անձնավորություններին ինչ եմ սրանց դրել, նախ ելքի վրա քշեցին մեքենան, որ դուք ռադեղ եք էստեղից, ձեզ ոչ մի բան էլ չենք տալու, եթե պարուժներ էր այդտեղ կամ մեծ խումբուներ կամ Անդրեասը, նրանցել էին ռադանելու այդտեղից, Կամազը քշեցին վրները, երկրորդը, միայն այս մարդիկ են բարձացել, որ Նիկոլը սամանադրությունը ոտնահարել է, իսկ սամանադրությունը ոտնահարելու դեպքում սրանք պետք է գնային գլխավոր դատախազի մոտ, ԱԱՀ-ի պետի մոտ, գլխավոր դատախազը պետք է Նիկոլին ձերբակալելու թույլատրություն տար, Նիկոլին ձերբակալեին և հարցը փակվեր մի քանի ժամվա ընթացքում։ Դրա համար, երբ որ Հարապապյանն ասում էր 100,000 հավաքվեք, մեկ օրում կատարեմ, իսկ ինչ է կատարում Բագրատ Սերբազյանը, երեք երգ, երկու աղոտ կառավոտի ծիրիկուն հետ է, ժողովրդին հոգնացնելով, թեկուս Երևանի ծայրամասերից, Աբովյանից, Լեննականից և այլն, մարդիկ ամեն օր գալով, ինչ ես ասում, ոչ մի բան ասելու համար գալիս են հասնում հրապարակ նորից հետ դառնում, թեպետ Նիկոլի ժամանակ Նիկոլը ավելի կազմակերպված էր անցկացնում այդ խայտառակությունը, և այս մարդկան ձայն չեն տալու, ոչ էլ սրանք դառնալու են կառավարության անդամներ կամ ինչ-որ թեկուս ընդդիմություն են լինելու, նորից իրենք են լինելու, նորից իրենց կեղտոտ անձնակազմերով, նորից նույն բանն է կրկնվելու։ Նիկոլը ճիշտ էր, ես սխալ, և Բագրատիկին դրել են այս երեք ծաղրացումները նրա համար, որպեսզի Բագրատիկը սրբություն խաղա կրոն, քանի որ հայերն էլ քրիստոնեությանը մեռած մարդիկ են, չհասկանալով, որ քրիստոնեությունն է իրենց տունը քանդում, ոչ թե իրականում, եթե հայ ես, հայ աստվածներ, ճշմարտությունը, արարիչ ազգը դա քրիստոնյան չէ, արարիչ ազգը քրիստոնյայից առաջ հայ աստվածներն են, իսկ աստվածներ դրանք գիտնականներ են, ոչ թե դրանք հոգևորականներ են, խալաթաղաքած, և ինչպես գերմանացի, ֆրանսիացի գիտնականներն են նշում, բոլոր բուրգերում էլ թաղված էին հայ գիտնականներ, ոչ թե հայ հոգևորականներ, ինչպես սրանք են հոգևորական, և եթե նայում ես այս հոգևորականներին, սա ծաղրանքի առարկային, ավելի ծաղրանքի առարկային դարձնում Հայաստանը, հայ ազգին, և այս ոչխարները նույն ձևով նորից գալու են, բայց իրենք չեն լինելու, իրենք էտեղ չեն երևալու, էտեղ կերևա սրա լակոտը կնստի Նիկոլի փոխարեն, Շարմազանով, Մարմազանով, մի գուցե Զարոյի Փոստանջան էլ բերեն, Դոդի Գագոյի Զարա Մարա, նորից կսկսվի նույն կեղտոտությունը, նույն կեղտը, նորից կթալանեն երկիրը, քանի որ նաև Պուտին պապայի հետ պայմանավորվել է, դա արտասահմանում ապրիլի 18-ին, ապրիլի 26-ին Լավրովը արդեն պայմանավորվել է Միացյալ Նահանգների հետ, որ Հայաստանը մնում է այս
չափերով, Ադրբեջանը հետ կքաշվի 30 թե 29000, Հայաստանը կմնա 29800, միքչել ավելի հետ կքաշվի, եւ ի՞նչ կկատարեն։ Կկատարեն այն, որ միշտ կատարել են, կթալանեն Հայաստանը, եւ այստեղ եթե նայում ենք Պուտլերի երանգը, Պուտլերը Նիկոլին նրանք էր տվել, որ անցնցում կտաս նորից կառավարությունը այս սպորնիկներին։ Սա է, եւ այս ծաղրացույին դրել են Նիկոլի, երկրորդ Նիկոլ խաղալու համար, այստեղ ուրիշ ոչ մի այնպեսի բան չկա, որ ես ասեմ, ինքներդ կհամոզվեք 1-2 ամսում, թե ովքեր կլինեն կառավարության անդամ եւ այլն այդ ձևով, քանի որ պայմանավորություն էր գնացել Հայաստանը արանքից անել, եւ այստեղ, եւ քանի որ ռուսներն էլ հասկանում են, եթե Հայաստանին արանքից անում են, ապա միանգամից նաեւ դուրս է գալու հյուսիսային Դաղստան, Օսեթիա, Մոսեթիա, Չեչնիա, դրանք են սկսելու ռևոլյուցիա, եթե Հայաստան, Վրաստան արանքում չեն լինում։ Ամերիկացիք մի փոքր տորմուս տվեցին այստեղ, և սրանք նորից աշխուժացան, գալիս են խաղի մեջ, այսա տավուշն էլ չեն տա, ոչ մի բան չեն տա, Պուտինի և Ալիևի պայմանավորությամբ, Ալիևը հետ կքաշվի, իբր օգնում Պուտինն էլ հայերին օգնեց, բարձրացեց հարցը, Ալիևը հետ կքաշվի, սամանները կդնեն և նորից կսկսեն լապել։ Եվ դրանց հետո մոռացեք իրական Հայաստանի մասին, իրական Հայաստանի մասին խոսացող մարդը խոսեց, և այդպես էլ Վիլսոնյան Հայաստան դուք կյանքում չեք ստանա, քանի որ այսօրվա Հայաստանը, այս Հայաստանը, որը սրանք են լինելու Պուտլերի հետ միասին, սա Պուտլերին ձեռք է տալիս, քանի որ եւ Ալիևն է իրեն ձեռքում Ղարաբաղի եւ Նախիջևանի հարցով, եւ այս մեծ Հայաստանի 160 հազարանոց Հայաստանի հարցով էլ Թուրքիան է Պուտլերի ձեռքում, եւ այս խաղը խաղալու են դեռ մոտավորապես մի 5 տարի, մինչեւ սրանք լարիվ են քերանն էլ քերեն կտանեն, Նիկոլին ու կենգանը գահանկեց կանեն, մի գուցե ասեն փախավ, իրենք էլ փախցնեն, ոնց որ փախավ Վանո Սիրադեղյանը, իբր նա էլ փախավ, բայց Լևոնիդ տղու հետ Ամերիկայի նահանգների հայերին էին փչացնում, կամ Հայաստանից գնացածներին օգտագործում իրենց վրա, և սրանց վրա էլ նալոգ կդնեն, ձեզ փրկեցինք, փողերի մեծ մասը կտանեն, մի քանի միլիոն կթողնեն մոտները, ես ոչխարն էլ ուներ հնարավորություն իրենքին էլ ցածկցելու, իրական Հայաստան էլ, լավ Հայաստան էլ ունենալու, բայց քանի որ ինքը պորնիկ է, ինքը հենց դրան էլ արժանի է, և դրա համար եմ ասել, առաջի հերթին սնայպերն է, որպեսզի սրանց բոլորին շարքի ցանվի։ Եվ այստեղ սրանք նաև ինչ են կատարելու, այստեղ սրանք, սա արդեն 1-2 ամսից կտեսնեք ինչ են կատարելու, այս Զանգեզուր կոչվածը և հանքերը մնալու է Պուտլերին, և այստեղ 3 ճանապարհ են տալու, 3 ճանապարհ են տալու, այսպես 3 ճանապարհ, որ և ազերիներն աշխատեն, մոռացեք Զանգեզուրի մասին, Զանգեզուրը դառնալու է Թուրք, Ադրբեջան, հայ, նույնիսկ կարող է այդտեղ Իրանին էլ փակեն, էլ Իրանը հնարավորություն չունենա գալու, ձեր վրա էլ թքի, բայց այս մասը կմնա, և կասեն տեսակ, նորից եկան տղերքը, այս ոչնչություններն եկան ու փրկեցին, ոչ տավուշը տվեցին, Ջերմուկից էլ հետ քաշվեցին թուրքերը, այսա Ղարաբաղն էլ կտան, այսպես թե այնպես Ալիևը Արցախի բնակիչներին պետք է հետ ուղարկի, նույնիսկ ԱՄՆ ու Եվրոպարլամենտը որոշում են, թե ինչ կարգավիճակ տան դրան, թե պետ անգլիացիների սրտով չի դա, բայց այս խաղում ամեն մեկը իր խաղը խաղաց, մեկին պետք է ժերտվատային, և Կազյոլին այստեղ ժերտվա են տալիս, այս ամբողջ այս ցիրկի իմաստը, որպեսի հետագայում չասեք չասեցիր, այս ցիրկի իմաստը դա է, իսկ ինքներդ կհամոզվեք, որ սրանց ոչ գործ են տալու, ոչ էլ կանչելու են, որ խոսեն,
իսկ Բագրատը ինչի՞ չի սրանց հրավիրում հարթակ, որպեսի խոսեն, քանի որ անմիջապես կասեն, քեզ ոչ պետք է խորհրդարանային ընդդիմություն, ոչ էլ ոչ մեկը, այլ քեզ պետք է միայն դատախազ, գնում ես գլխավոր դատախազի վզից բռնում ժողովրդով 100,000 մարդով, ասում որ սահմանադրության խախտումները խնդրեմ, 18 անգամ խախտում է կատարել սահմանադրության, Նիկոլին ձերբակալում են, հարցը փակվում է, ամբողջ այդ խորհրդարանը ծրվում են, նոր ընտրություններ կամ ովքեր կատարել են, անցնում են ժամանակավոր կառավարության և դրանով նորից Հայաստանի հարցը բարձրացվում։ Այս ամենը կատարվեց նրա համար, այս ամենը Ռուսաստանը շտապեց այս ամենը կատարելու նրա համար, որպեսի Վիլսոնյան Հայաստանի հարց երբեք չբարձրանա։ Իսկ Ալիևը արդեն զատնիկը դնի, որ Արցախն են օգտագործել և այլն նրա համար զատնիկը դնի, քանի որ նորից նույն տականքները գալու են, նորից նույն ձևով ուտելու են և այս երեք ճանապարհն էլ բացվելը։ Սա է, ես է, ես ցիրկը, որ երբ որ ես ասում էի Բևեռի Արցախի հայաթափման, Զանգեզուրի վտանգի դեպքում ոչ մեկը դուրս չեկավ, ոչ ուսանող, ոչ նորմալ մարդիկ, դրա համար Հայաստանը բոլորդ պոռնիկներ եք, ինչ դուրս գայիք, եթե բոլորդ պոռնիկ եք, եթե ձեզ պետք է Հայաստանը, ձեզ պետք է միայն ունենակ անգրագետ նման տերեր, նման տերերը հիմի էլ սա կտրտաստան, մի գուծ է ստեղով էլ ճանապարհ անցնի, մի գուծ էլ ռուսները նպատակ ունեն նաև Գյումրիով նորից երկաթգիծը դեպի Թուրքիա և այլն կբացեն և մինչև արտասահմանում մտածեն այդ արագընթաց գնացքները, Չինաստանը այժմ 25-30 տեղերում արդեն տրիլիոնին հասնող այդ սարքավորումներով թունելներ է փորում, մոտավորապես ամեն մեկը 12-40 կիլոմետրանոց թունելներ, և որ կպրսնի թունելները, այդպիսով հարցերը կպատվի։ Այս խաղը բոլորն էլ լավ հասկացել են, մենք էլ անգիր գիտենք ինչ են կատարում և միայն Լավրովի արդեն ամերիկացիների հետ պայմանավորված հրանգով, Ալիևը զատնե է դնում է երեք ճանապարներով ռուս, թուրք, ազերի առևտուրը կատարում են, սրանք էլ իրենց պայաբաժինն են էտեղ ունենում, իսկ Նիկոլը ստեղ հարկավոր չեր, Նիկոլը սխալ էր, Նիկոլը սա Հայաստանը տվեց, թե պետ եթե ճշմարտությունը վերցնենք, ապա տոկոսային հարաբերության եթե վերցնենք, 20% Նիկոլն է մեղավոր, մի 30% սա է մեղավոր, 50% էլ սրանք երկուսն են մեղավոր, եթե տոկոսային վերցնենք, իսկ եթե վերցնենք 100% սա է մեղավոր, մի 70 սա է մեղավոր, մի 50 սա է մեղավոր, Նիկոլն էլ մի 50 էլ Նիկոլն է մեղավոր, իրականությունը եթե վերցնենք, և միշտ ասել եմ 4-ին էլ իրենց անձնակազմերով մինչև չգյուլեք, ոչ Հայաստանի մասին մտածեք, իսկ այսպիսի Հայաստանը ոչ ապագա ունի, ոչ այլ, այլ դառնալու եք նորից նույն չմոն, նորից նույն ես ոչխարների համար աշխատեք, ոչխար պահեք, կամ մի մասն էլ Ռուսաստան գնան աշխատեն, գան ընտանիք պահեն, եսեք, ուրիշ ոչ մի լավ բան էստեղ չի կատարելու, հիմա էլ Բագրատին դարձել են սրբազան, պորնակատներից դուրս չեկողը դարձավ սրբազան, նայեք հետագայում թե ինչեր տեղի կունենա, կհասկանաք, նույնը ինչ որ ասել եմ Նիկոլի ժամանակ հեռախոսը կողացեք, և Բագրատը զարմացել էր, որ մի 4-5 հոգի տեսել են, որ ինքը արդեն Արմենիայի Իրանոցում այս երկուսի հետ բազար է անում, վերջում էլ խոստովանեց, քանի որ այդ մարդիկ արդեն խոսացել էին, քանի որ մարդիկ էշ չեն այդքան էլ, բա ինչ անեմ, նրանք են ընդդիմությունը, մի հատ կանչի բոլոր կուսակցություններին, արտախորհրդանային կուսակցություններին, տես ինչ տարբերակներ ունեք, իսկ տարբերակները առաջարկել են այս մարդիկ, դրա համար իրենց եմ այսօր տեղադրել, և ճիշտ տարբերակ են
առաջարկել։ Եթե սահմանադրությունը խախտել է, արդեն նա պետական հանցագործ է։ Ազգադավ պետական է, էլ այդտեղ ինչ կա, որ Բագրատը հիմա էլ դուրս է գալիս ծափով, ծիծաղով, եկեք մի քիչ աղոթենք, եկեք մի քիչ, քանի որ ինքը ասելու բան էլ չունի։ Ինքը չգիտի, մտել է սրատակ, չգիտի, որ հետագայում իրեն են անցելու ամբողջ ազգով։ Այս ոչխարը թողնայի այս ֆիլմը ու հասկանա, իրեն վրա են թքելու ամբողջ ազգը և եկեղեցու վրա է ինքը թքել տալիս, ամբողջ ազգը թքելու է իր վրա և եկեղեցու վրա, որ նույն պոռնիկներին Նիկոլին ընտրեցին, ավելի շատ կորցրեցին նրա համար, որ այդ երեք պոռնիկը չգան, Բագրատ, դու նորից երեք պոռնիկներին բերում ես, դու ամենապոռնիկ, Նիկոլից էլ պոռնիկ տականք ես, այսքանը կտեսնեք և կհամոզվեք, գնացեք և միասին հավաքվեք մի 20-30 հոգի, Բագրատ ասաց ծրագիրդ կամ Բագրատ հրավիրի ես մարդկանց, եթե չէ դու Սերժ Ռոբերտական պոռնիկ ես Նիկոլի նման և Ռադևի, եթե դա չեք անելու, ապա կտեսնեք, որ նույն բանը լինելու է, իսկ եթե դա անեք, արդեն կտեսնեք, որ սա կմարի, մեկ ուրիշը դուրս կգա, նորից նույն բանը կատարեք, այսօր ուզում եք կոնկրետ քայլ, Նիկոլի ժամանակ ասեցիք, լրիվ կոնկրետ չասեցիք, կոնկրետ ասում եմ, Բագրատի, Կիրակի օրն է կանչ է, Կիրակի օրը 6:30 գնացեք, ասեք, Բագրատ, քեզ հրահանգում ենք, քանի որ դու ժողովրդի մարդն ես, ոչ թե գնաս Սերժի ու Ռոբերտի հետ խորհրդակցի նրանք արտախորհրդանային, կա այսպիսի պայման և հրավիրի ես երեք անձնավորություններին, թող նրանք խոսեն, նրանք են դառնալու Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, ովքեր ավելի ճիշտ, ավելի արագ ձևով կկատարեն դա և ունեն ծրագիր և ունեն նաև Նիկոլի ինչպես արագ ծնկի բերել։ Եթե Բագրատը դա չի կատարի և համոզված եմ, որ Բագրատը նույնիսկ ձեզ չէ լսի, թեքեք սվիստոկներ տվեք և բոլորը թերացեք և ուսանողները նույնպես, աննասուն, որ գնում եք և սա Լենինի նման այս կոմ են կոմ գնալով չգիտի ինչ ասի, իրեն գցել են թակարդը, ինքը արդեն ամոթից չգիտի ինչ ասի, ոնց որ Նիկոլենք էին բերել Աբաջանի պապին, սա էլ Աբաջանի պապի նման ինքը ոչ ոքա եկել է և քակնա ընկել, ձեր լեզով ասաց, ինչ ասի ես մարդը, ինքն էլ ասելու բան չունի, բերել են Ռոբերտի տղուն, լակոտին դարձնեն Հայաստանի ղեկավար, նորից բռնեն, ուտեն, լափեն, ժողովուրդն էլ նորից մնաք աննասուն իրավիճակում, 28,000 քառակուսի կիլոմետրում ոչինչ էլ չեք կարող անել, ոչ էլ Պուտինը թույլ կտա կամ սրանք թույլ կտան, որ զարգանակ կամ արդյունաբերություն լինի այստեղ, որ մարդիկ գան և սրանց իրական հայերը, խելացի հայերը կանգեց անեն, այդ նույն աղմակույտը մնալու եք, նույն ձևով կզելու եք սրանց առաջ և այսքանը։ Ես շատ կարող ձեզ թվա կոպիտ խոսացի, իրականությունը դա կոպտություն չի և ես ոչ մի խոսքի համար ոչ մեկից էլ ներեգություն չեմ խնդրում ու ներեգություն խնդրած չկամ, քանի որ սա ճշմարտությունն է։ Եվ մոռացեք, որ այսպիսի բան տեղի ունենալու, սա ոչ թե Ամերիկան է ասել, սա Լավրովը խնդրել էր ամերիկացիներին, որ սա ասեք, նորից թող Հայաստանը մնա, թե չէ բարձրացնելու ենք մենք այս հարցը, Լավրովն է այնտեղ ասել, որ բարձրացնելու ենք Արցախի, Նախիջևանի և այս հարցը հայերի համար և մենք ենք էստեղ տուպիկ տալու ձեզ, իսկ եթե հայերը բարձրացեցին այս հարցը, սա արդեն միջազգային դատարանով ընդունված հարց է, դուք չեք կարա էստեղ զատնի դնեք, Լավրովին դրեք նալու մեխի արան կամ տեսեք Լավրովը ինչ է խոսացել ամերիկացիների հետ և ինչ է զրուց անմիջապես բացվեց, դա դրա համար բացվեց, իսկ անգլացիների, որ գումար են տվել ազերիներին, դա միշտ էլ Ֆրանսիան ավելի շատ գումար է տվել և այստեղ անգլացիների, ֆրանսիացիների հարցը չէ, նրանք այսպես թե այնպես նաև այս ճանապարհը իրենք են կտրելու, հիմի Պուտին սրանց հետ, Ալիևի հետ կտրելու է իրեք ճանապարհ, տաշի տուշ են անելու, դուք էլ աննասունի պես աշխատելու, միգուցե այստեղի ժողովուրդն էլ զզվի, ենքան թուրք ու ազերի մտնի, կամ այդ ճամփեքով ենքան մեքենա ու
գնաս, գնաս, զալեքի գնա, դե իս թողն են գնան, Զանգեզուրի հարցնեն, լտենց փակվի։ Իսկ իրական Հայաստան, որպիսի Հայաստանը զարգանա և նորմալ երկիր լինի, այդպես էլ չեք ունենալու։ Ինչի նաև այս մասին ասեցի Լավրովի մասին, Լավրովը Ամերիկայում խոսացած իր ժամանակ ինչ է ասել, հայերը մեր երկրում առաջի երկրորդ տեղն են գրավում գիտության տեխնիկայի մեջ, եթե դրանց տարածություն տվեցիք, պետք է զարգանան, ձեր հերն էլ անցեն, մեր հերն էլ անցեն, ավել լավ է, իսկ եթե պետություն չունեցան, ավելի վատ քայլերի են դիմելու, ավել լավ է, մի կտորը թողեք, թող մնա և մեզ համար էլ մնա, որպեսի թուրքերին ու ազերիների հետ անդադ խաղի մեջ լինեն, և հայերը, և ազերիները, և թուրքերը, թե չէ մենք էլ բարձրացնելու ենք այս հարցը, այս ամբողջը։ Դրա համար այս տականքները աշխուժացան, այսօր եկել են և Բագրատիկն էլ խաղում է այդ Բագրատիկյան խաղը։ Այդ Բագրատիկին միանգամից կիրակի օրը 6:30-ից գնում եք այդ հարցերը տալիս, մի 50-100 հոգի հավաքվելով փորձեք առաջի շարքում, ասեք կանչում ես այս մարդկանց, սրանք պետք է խոսեն, դու քանի որ ասելու բան չունես, այստեղ ոչ երկի ենք եկել, երկիրը կործանում է, ոչ էլ քո աղոթքը լսելու, կամ նորմալ բան ասա, կամ գնում ենք տան, իսկ եթե պետք է բերես Քոչարյանի լակոտին կամ սերժականներին, սիկտիրդ քաշի, կներ, այդպես էլ ասեք ու թողեք գնացեք, այդքանը, թող ռադալի կորչի գնա, այս է իրականությունը, էլ սրանից են կոմ ինչ եք ուզում, ուսանողներ են դուրս գալիս, գործարաններից արդեն մարդիկ դուրս եկան, թաղապետերի լակոտներ դուրս եկան, չեք տեսնում ովքեր են դուրս եկի, ամոթը, լապելուց հետո նորից գան, լապելու, նորից երկիրը ավիրելու, նորից երկիրը ծնկած պահելու, թասիպ չկա ձեր մեջ, պատիվ չկա, մի սնայպերը սրանց լրիվ վերացրել էր, լրիվին էլ վերացրել էր, և այսօր ես ոչխարին տեղնա, ոչխարին տեղնա, ոչխարին ժողովրդը տվեց ընտրության իրավունք, կարար սրանց վերացներ, երկիրն էլ երկիր դառնալ, ինքն էլ ընմիշտ էր թագավոր, ասեր ասենց քայլեն արե, բայց ես քանի որ նստել եմ, ես գնացի այդ քայլին, որ երկիրն էլ փրկեմ, ինձ էլ փրկեմ, ձեզ էլ փրկեմ, դա կլեր նորմալ, ու ասեր ես ԿԳԲ-ի ստորա գրած լրփի լակոտ եմ, իրենք էլ իմ հետ լրփի լակոտ եմ, բայց ես փոխում եմ, կամ եթե չէ, ավելի միլիոններ կտային, ձեռների վրա կպահեին, բայց եթե նորից նույն կեղտոտ քայլն ես կատարել, ձեզ գանկեց են անելու, թեկուս արտասահման փակցնեն, իրանք էլ են ձեր տեղն ասելու, ձեզ գլխատելու են հայերը, երկուսիդ էլ գլխատելու են, և նույնն էլ թքելու են քեզ վրա, Բագրատ, Բագրատ, դու ես ֆիլմը նայի ու իմացիս, ամբողջ ազգը և քու կաթողիկոսի և քու վրա և եկեղեցու վրա թքելու է, քանի որ ազգը սրան չեր սիրում 30 տարի, ես 6 տարվա մեջ սա ատելություն ստեղծեց նաև իր նկատմամբ, բայց քո նկատմամբ քեզ շանս սատակ է անելու ազգը, հիշես քանը, Բագրատ, դու ամենակեղտոտ, Նիկոլից կեղտոտ խաղ ես խաղում, ես քանը։